Նոր եք վերադարձել Աղավնոյի անցակետից, այդպես էլ չկարողացաք մտնել Արցախ։ Ինչով եք սա պայմանավորում, ի վերջո ինչ է տեղի ունեցել։ Գիշերն ենք վերադարձել, այս պահին գտնվում ենք Գորիսում։ Երեկ ես այդ մասին արդեն գրառում կատարել էի։ Սա Ալիևի երկար ժամանակների պահանջն է։ Սա Նիկոլ Ալիև համատեղ գործունեության ու պայմանավորվածության արդյունք է, ես ուրիշ բացատրություն չունեմ, որովհետև եթե տեսակ երեք առավոտվանից միաժամանակյա Հայաստանի խորհրդարանից և ադրբեջանական իշխանությունները նույնա բովանդակ հարձակում էին սկսել մեզ վրա, որ այցելում ենք Արցախ։ Ես կարծում եմ, օրվա իշխանությունները պատասխանատու են այս իրավիճակի համար, իրենք պարտավոր են ապահովել անհապաղ կապ Հայաստան-Արցախ, եւ որևէ մեկ իրավունք չունի արգելել Հայաստանի Հանրապետության քաղաքացիների մուտքը Արցախ, անկախ նրանից իրենք կլինեն պատշարքային քաղաքացի։ Պարոն Սաղաթելյան, Արտաքին գործերի նախարարությունը մտահոգված է դեպքի արդիվ, Նիկոլ Փաշինյանը այսօր ասաց, որ տարակուսած է, ի վերջո հավատո՞ւմ եք։ Մտահոգված ու տարակուսված լինելը դեռևս բավարար չի։ Եթե տարակուսված եւ մտահոգված են, պետք է ձեռնարկեն գործուն քայլեր եւ անհապաղ կարգավորել այդ խնդիրը։ Մնացածը դեմագոգիա է, հերթական մարդկանց մոլորեցնելու փորձ։ Եթե մտահոգված են, եթե տարակուսած են, շատ արագ սա իրենց պատասխանատվության տակ է, պետք է կարգավորեն այս խնդիրը։ Նիկոլ Փաշինյանը այսօր նաև խոսել է Արցախյան հիմնախնդրի մասին, կարգավիճակի մասին է անդրադարձել, ես հիմա մեջբերեմ ինչ են ասել, եթե նախկինում մենք հիմքում դնում էինք Ղարաբաղի կարգավիճակը դրանից բխեցնելով անվտանգության երաշխիքներն ու իրավունքները, այժմ հիմքում դնում ենք անվտանգության երաշխիքներն ու իրավունքները դրանից բխեցնելով կարգավիճակը, սա ինչ հետքան է։ Ես ավելի պարզ ասեմ, ինչ է ինքը ասել, ինքը ասել է, որ մենք գնում ենք Արցախը Ադրբեջանի կազմում ճանապարով եւ ունենալու է Արցախ անվտանգության երաշխիքներ եւ լայն իրավունքներ։ Ինքը ստեյության շատ ուղիղ սա է ասում։ Մենք ասում ենք, որ դու հայ ժողովրդի ճակատագիրը որոշելու իրավունք չունես։ Նախ այս ճանապարհը նշանակում է նոր Նախիջևան, այսինքն սրանով վերջնականապես մենք կորցնելու ենք Արցախը, Արցախը հայաթափվելու է եւ ըստ էության լինելու Ալիևի տարիներ շարունակ ուզած։ Նիկոլ ըստ էության այսօր ասում է Ալիևի ասածը, բավարարում է Ալիևի պահանջը։ Մենք ասում ենք, որ որևէ իշխանություն իրավունք չունի որոշի մեր ժողովրդի ճակատագիրը։ Արցախի ժողովուրդը 91 թվականի անկախության հանրաքվեով շատ հստակ ասել է, թե ինքը ինչ է ուզում, եւ այսօրվա իշխանության ղեկին հայտնված խմբակը չունի որևէ մանդատ մեր երկիրը վերջնականապես նոր կապիտուլացիայի տանել։ Հետևաբար, եթե չեն կարողանում պաշտպանել, ու մենք ասում ենք չեք կարողանում, պետք է հեռանան գան այն մարդիկ, այն ուժերը, ովքեր կարող են պաշտպանել մեր երկրի տարածքային ամբողջականությունը, ապահովել Արցախի ինքնորոշումը եւ մեր երկիրը, պետությունը, ժողովուրդը ոտքի կանգնել։ Այլ ճանապարհ չկա, այլ ճանապարհը պետականության կորուստն է։ Եվ այս մարդիկ իրավունք չունեն այս ցնկեկած իրավիճակում, հերթական անգամ տարի ու կես, որ կոկորներս պատրում էինք, հենց սրա համար էինք ասում, հենց այս օրը մեր համար ակնհայտ էր դեռևս 1.5 տարի առաջ, ուզեք իմանաք դրանից շատ ավելի առաջ է։ Այսինքն երկիրը բերե հասցրել են անդունդի եզրին, հիմա ասում են, դե ինչ անենք, այլ ճանապարհ չկա։ Նույնիսկ այս իրավիճակում այլ ճանապարհ կա, առաջի քայլը թող հեռանան, գան այն մարդիկ, ովքեր ի վիճակի են ապահովել մեր երկրի տարածքային ամբողջականությունը, անվտանգությունը եւ Արցախի ինքնորոշումը։ Մենք ասում ենք, դա հնարավոր է։ Պարոն Սաղաթելյան, ինքը բայց ասում է, որ ստիպած էր հանձնել, չի հանձնել, պայքարել է եւ նշում է, որ նախորդ իշխանություններից է ժառանգել այն փաթեթը, որի պետք է 7 շրջանները հանձներ։ Իսկեն այլ ընտրանքի ունենալու մասին արդեն ծիծաղելի, արդեն ամոթ է, այս հիմարությունները շարունակ լսելը, այսինքն ինչքան կարելի է մարդկանց ձեռ առնել, ինչքան կարելի է մարդկանց այս ձեռ առնել ու հիմարացնել, կապիտուլացիայի փաստաթուղթը ստորագրելա մեկ մարդ, որի անունը Նիկոլ Փաշինյան,
Ես չեմ պատրաստվում շարունակ իր հիմարությունները մեկնաբանել։ Ինքը եկել է իշխանության, ունեցել ենք հաղթանակած բանակ, ունեցել ենք պետական կառավարման համակարգ, հաղթած պետություն։ 3 տարվա մեջ ամեն ինչ մխսել է, երկիրը տարել է նոր պատերազմի ու կապիտուլյացիա։ Հիմա հելում ասում է հարիֆ էի, գցեցին ջեբս, չկարողացա, այդպես էլ պետք է լիներ, մենք էլ ասում ենք ոչ։ Համ հարիֆ ես, համ դավաճան ես, համ հետևողականորեն երկիրը բերե հաստրել ես իրավիճակում, հիմա էլ պետք է հեռանաս, գոնե փշուրները կարանանք փրկենք, սա ճանապարհ, ուրիշ բան չկա։